նայում եմ էկրանին, նայում եմ մի կողմ, նայում եմ ձեզ։ Ինչ որ բան պետք է ասեմ։ Հետ եմ նստում, առաջ եմ նստում։ Ժողովուրդ, ստեղ ինչ է կատարում։ Մալիք ջան, շատ վատ բան է պատահել։ Խնդրում եմ դու շուտ վերադառնաս։ Հումորը կհանրայնացնի։ Ժողովուրդ, ստեղ ինչ է կատարում։ Նրանց կյանքը փրկեց սերը։ Շնորհակալություն։ Լավությունը դառել էր վատություն։ Ու մինչև հիմա իհարկե այդ գործը շարունակվում է, այդ մարդը պայքարում է իր ամուսնու համար։ Ահա, ամուսնուս մայրիկից պատմել եմ, մազերը պատմել եմ, ռադիկը պատմել եմ, հոգեանգիստը պատմել եմ, սարկավակը պատմել եմ։ Շնորհակալություն։ Մինիստով ամուսնալուծության պահանջ էր, հարգնդեն պահանջ ներկայացված էր ալիմենտ կնոջ կողմից եւ այդ ընթացքում ամուսինը դիմել է կնոջ դեմ ամուսնալուծության պահանջով։ Եվ նիստը հրավիրվում է, նիստը հետաձգվում է եւ հայտարարում ասում նիստը կհրավիրվի ապրիլի 1-ին։ Մյուս համաձայն են բոլորը։ Այո, շատ լավ, շատ ճիշտ է, որ ինձ հետ օրնավորոշ ասում, ինչով է պայմանավորված, ինձ որ շատ ճիշտ է։ Ասում լավ, որը կգաք իմանանք։ Լավ, բարի, չեմ ամ կողմ ինչ է նախապատրաստ է, գալիս ապրիլի 1-ը դատական նիստը բացվում է։ Կնոջ կողմի ներկայացուցիչը բարձրանում ասում է հարգելի դատարան, խնդրում նիստը հետաձգեք, ասում ինչով է պայմանավորված նիստի հետաձգումը, ասում է ես հայցյալ պահանջը պետք է փոփոխեմ, ավելացնեմ հայցյալ պահանջը, ասում եմ ձեր պահանջը ալիմենտ է, ինչ է փոփոխելու, ասում է եւս մեկ երեխայի մասով ուզում եմ պահանջը ավելացնել, ասում երեխան մեկը չի ում համար ալիմենտ է պահանջում, ասում է արդեն 2 օր առաջ իմ վստահորդ է երեխա ունեցել, պահանջը չափով ավելացնում է։ Հիմա հարցս ուղղել եմ այնց խիստ եւ նաեւ մի քիչ sense դասյարչական հայցող կողմին ասում եմ դուք չգիտեք որ հղիության ընթացքում կնոջ դեմ ամուսնալուծության պահանջ չի կարելի ներկայացնել ինչու է ձեր կնոջ դեմ հայցապահանջ ներկայացրել ամուսնալուծության պահանջով հիմա բորբոքվել է իմ կինը հղի չի, ես չի կարա երեխա ունենա, ասում այսինքն ձեր կինը հղի չի, ասում իմ կնոջը ձեզ ամուսնալուծվել եմ փաստացի 2 ամիս առաջ, ինքը այդ օրվա դրությամբ հղի չի եղել։ Հիմա ասենց համ զավեշտի է վերածվում, համ ինչ-որ անորոշություն է դատական էսի դալիճում, հիմա ներկայացուցիչն արդեն ոնց որ մեղադրում իրար վստահորեն, ասում է դու ինձ քիչ ես ասել որ կինը հղի է, ասում այդ ցավը տանեմ, իմ կինս հղի չի, իմ կինս երեխա չի սպասում, մենք երեխա չենք սպասում բացառում է դա։ Ինչ որ լարված մթնոլորտ է, կնոջ ներկայացուցիչը հանգիստ նստած այդ պրոցեսին հետևում է։ Ոնց հետևեց, վերջին տեսավ արդեն ոնց որ շատ են բորբոքվում այդ ամեն ինչը, որ չի կարելի կնոջ դեմ եւ այլն։ Մեկ էլ ներկայացուցիչը ասես կներեք էլի ձեզ բոլորիդ ընդհատում են ինչ, ասում այո ընդհատեք ցած։ Ձեր ապրիլի 1-ը շնորհավոր ես կատակի անում։ Աղջիկս 3 տարեկան էր, ես մեկնել էի գործողում մի քանի օրով երեխան գիշերը սկսում է անհանգստանալ մայրիկին է ուզում բան դե մայրիկը տանը չի ինչ արած ասում է լավ թող տատիկը գա կողքից պարկի գոնե մայրիկիս մասին խոսի կքնեմ տենց մայրս գնում է պարկում է մեկ է գիշերվա կեսին նորից արթնանում է մայրիկիս եմ ուզում մայրիկիս ասում է դե չկա դե լավ ասում է թող հայրիկս էլ գա կողքս պարկի մի խոսքով հայրիկն է գալիս է մյուս կողքից է պարկում երեխան մեջտեղը առավոտյան ուրեմն մորաքույրս գալիս է որ օգնի երեխային նայելու դուռը բացում է երեխան տեսնում է խաղում է բացում է ննջարանի դուռը տեսնում է մայրիկս ու ամուսինս այդ մահճակալին իրար կողքի պարկած քնած են այդ պահին ես զանգահարում եմ ասում եմ ոնց եք մորաքույր երեխան ոնց է ասենց ան բալիկ ջան շատ վատ բան է պատահել խնդրում եմ դու շուտ վերադառնաս Մի օր միջնեք դստերս Արփիի հետ գնացել էի ոչ աշխատանքային օրեր գնումներ կատարելու հիմա նա 6 տարեկան է երբ վերադարձանք աստիճաններով տուն բարձրանալիս ոտքս սայթաքեց որպեսզի չընկնեմ այսպես ձեռքով հենվեցի որպեսզի չընկնեմ վնասված չստանամ մատներս ցավացրել էի հիմա բարձրացել ենք տուն աղջիկս կնոջս փորձում է պատմել ներկայացնել թե ինչ տեղ ունեցավ ասում է մամա գիտես պապայի մատները ցավացել են կինս հարցնում է ինչ մատներ ինչ է տեղի ունեցել ասում է թե
մտածելու մատներ էին, որ այսպես հենվում է։ Մեր հարազատը մահացել է, մենք հավաքվել ենք, դե գիտեք, այնտեղ բան են պատրաստում, նկար, չէ, այսպես բան, հիմա նկարը ուղարկել ենք, կին է մահացողը, նկարը ուղարկել ենք, որ մեծացնեն այդ համապատասխան այդ արարողության համար, մեկ էլ զանգահարեց այդ մեր բարեկամով, որ տարել էր, բա ֆոտոյում ասում են, որ վերնաշապիկը, որով այդ նկարը ուղարկել եք, սպիտակ է եւ չի լավ ստացվի։ Ասում եմ, բա ինչ անենք, ասում եմ, առաջարկում են ֆոտոշոփ ունեն իրենք, կարող են վեց սպիտակ վերնաշապիկի փոխարեն ուրիշ հագուստ հագցնել, ասացի դե լավ թող հագցնեն, ինչ կա հիմա, բան, ու մի հատ sense բանով մուկ գույնի գարոշիկով սենց վերնաշապիկ էին դարձրել այդ սպիտակը ու հիմա բերել են նկարը դրել են մեկ էլ այս հանգուցյալի ընկերուհին եկավ արդեն հոգի հանգիստն է եկավ մտավ նստեց մեկ էլ այս նկարին նայեց ասեց վայ սիրելի ընկերուհիս այս կոստյումը քեզ շատ էր սազում քանի անգամ ենք գնացել այս կոստյումով թատրոններ ու կինոներ Փորձեցի հասկանալ ինչն է պատճառը որ ամուսնալուծվում է ես կինը ուզվեց բայց չեմ ուզում ասեմ ասի դե դատարանում եք խոսեք, ասել չստացած բռնություն ա կիրառում իմ նկատմամբ, դրա համար չեմ ուզի հետը ապրեմ, ու տենց բանով յանեմ դաստիարակչական պատտվեցի այդ պատասխանով ասել ոնց, բռնություն եք գործադրում ձեր կնոջ նկատմամբ, ասես չէ ընկեր դատավորի բռնություն, մենակ տապում եմ, հետո կնոջ չես տապում։ ՎԿ-ի հարցաքննությունն իրականացնելու եւ տևական ժամանակ այսպես ասած նրան հարցադրումներ հնչեցնելու, կողմերի հարցերին պատասխանելուց հետո ՎԿ-ն հետաքրքիր, այսպես ասած, դեպքի վերաբերյալ մանրամասները նշելով եւ արդեն իսկ անցնելով կարևոր դեպքի հանգամանքներին նշեց, որ չի հիշում, քանի որ այդ օրը եղել է գինովցած։ Դրանից հետո ՎԿ-ին կրկին հարց ուղեցինք, իսկ այսօրվա իրադարձությունները նիստերի դահլիճում ինքը հիշում է թե ոչ, պատասխանեց, որ այսօր եւս գինովցած է եւ մենք ստիպված էինք այս 2 ժամ եւ ավելի հարցաքննությունը կրկնել, քանի որ ՎԿ-ն դատարան էր եկել գինովցած եւ առերևույթ չէր երևում, որ գինովցած էր, ուղղակի արդեն իսկ հարց ու պատասխանից հետո վերջինիս տված պատասխանի հիման վրա մենք կրկին ստիպված էինք նրան հարցաքննել, քանի որ հայտնել էր, որ գինովցած է։ Հաղման արարողությունն է, էլի տնից բնականաբար այս հոգեվորականներին բերել են այդ հոգի հանգստի արարողությունն են անում մեկ էլ այս սարկաֆագը այսպես երգում է բան շրջում է բան մեկ էլ մոտեցավ ինձ այսպես կամած ասում է ներողություն դուք տիկին Դանելյանն եք չէ վայ ասում եմ աստված է սովեր որտեղից ես մարդը ինձ ճանաչեց հիմա սկսեցի անհանգստանալ ասում եմ տեսնես ինչ առիթով եմ ես մարդուն ճանաչել լավություն եմ արել լավություն չեմ արել ոնց կկատարի իր կարգը բան մի խոսքով անցավ այդ թաղման արարողությունը ես հանգիստ այսպես մոտեցա, ասում եմ, կներեք, էլի ես չեմ հիշում, որտեղից ենք մենք ծանոթացել, ասում եմ, բա չեք հիշում, դուք ինձ ամուսնալուծեցիք, ես այն անբարոյական Վարդուշի ամուսինն եմ։ Դատական նիստի ընթացքում հայտարարումա բացված տեսնում եմ նա տարեց մարդ անստած դահլիճում, մոտ 90 տարեկան, թե 80 անց։ Հարց եմ ուղղում, ասում եմ, հայրիկ ջան, դուք կարող ուրիշ նիստով եք, այս նիստը ամուսնալուծության պահանջ է, ու ասում եմ, ոչ, սա հենց իմ նիստով է, ասում կներեք, դուք ով եք, ասում եմ, հայցվորն եմ, անձը վեկալում եմ, ինքնությունը ստուգում եմ, ասում ամուսնալուծության պահանջով հարցեր եմ, ուր ուզում ձեզ ուղղել, ինչի եք այս տարիքում որոշել մտնել ամուսնալուծության պահանջով, իբրև նույնց աշխուժ, բավականի խնամված, կեսուրախ անձնավորություն էր, ասաց այդ ցավը տանեմ, ես արդեն 4-րդ ամուսնությունը սա, իրանից էլ եմ արդեն հոգնել, խնդրում եմ ամուսնալուծի հազիվ մեկին համոզել եմ, պատրաստան նորից հետս ամուսնանացնում, շուտ խնդրում եմ, ինչքան հնարավոր է շուտ ինձ ամուսնալուծի, ինչ ա պետք դրա համար, ասում եմ ընդամենը, որ արագություն չկա, արագացված դատաքննություն կարող կիրառեմ, հայրի խնդրում եմ, ինչ շտապ պետք է, քանի չի փոշմանը հետս ուզում ամուսնանալ։ Քաղաքացի կա, որ մի քանի հայցեր ուներ դատարանում եւ իմ մոտ էր այդ հայցերը գտնվում։ Մի հայցը մերժեցի, բողոքարկեց վերաքննիչ դատարան եւ հաջորդ մյուս գործի համար եկավ ասեց դե այն մի հայցը բավական չի մերժեցիք, մի հատ էլ գնացիք վերաքննիչ դատարանում մերժեցիք
Զարմացած նայեցի, որ վերաքնիչ դատարանում չի կարող դատավորը երկու հայցնել եւ բողոքարկումը լսի եւ ըստ էության հետո ցույց տվեց իր որոշումը վերաքնիչի, տեսա, որ իմ գոլեգան է, որի ազգանունը համընկնում է եւ անվան առաջի տառն է համընկնում Լ Գրիգորյան, եւ այդ մարդը կարծել էր, որ ես եւ առաջիաջանում էի մերժել իր հայցը եւ վերաքնիչ դատարանում կողմերը եկել են, ներկայանում են, ինքնությունը պարզում եմ, ովքեր եք, ինչ եք, ներկայանում եմ, ես հայցվորի կինն եմ, բայց հավասարությունը պահպանելու նպատակով ուզում եի հասկանալ մյուս կողմը փաստաբան է։ Դուք կարող եք ձեր շահերը անձամբ ներկայացնել, թե ձեզ փաստաբանը անհրաժեշտ։ Ասեց, չէ, ես 100 տարի փորձեցի գլուխը գովալ յանեմ, ես խնդրեմ չունեմ, ինչեւ վճռաբեկ բողոքներ եմ տարել, ասի այդ ոնց։ Ասեց ես գործերով ինչեւ ես գործերը այնքան գործեր եմ ունեցել, ու արդեն 30 տարի է դատարանում եմ, ասի ոնց է ստացվել, ինչ է եղել։ Փորձեք ներկայացնել, ինչ է եղել, դե ասեց, որ եկել եմ արդեն 94 թվականից դատարաններում ենք։ Ասի, խի դու երբ եք հարցն եկել ես ընտանիքում, ասեց 93 թվականից։ Ասի, փաստորեն հենց եկել եք հարց այդ տունը կռիվ, ասկսե։ Ասում, դե չէ, ես հասկացա, որ ամուսնուս շահագործել է երկար տարիներ։ Ես փորձեցի իր իրավունքները պաշտպանել։ Ուրեմն մեր դասախոսներից մեկը միշտ անդադ տեսնում է, ասում է, վայ, Տիկին Դանիելյան, ես ձեզ ուզում եմ մի օր սուրճի հրավիրեմ, բան, ասում եմ, դե հարմար չի, չգիտեմ ինչ բան, բա եթե դուք չգաք ինձ հետ սուրճ խմելու, ես ստիպված կլինեմ ձեր ղեկավարներին դիմել, ասեցի դիմեք։ Մեկ էլ մի օր գալիս եմ Դավիթ Ավետիսյան, շատ հարգարժան մեր ավագ ընկերն էր, Դավիթ Զախարիչը, բա Տիկին Դանիելյան, ձեզ որ համալսարանում ընկերս հրավիրում է սուրճի, ինչու չեք գնում։ Ասեցի անկեղծ ասած չգիտեմ, տենց չի ստացվում, ոչ թե ինչ որ հատուկ, բա մի անգամ գնացեք, բան լավ մարդ է, բանասեր է, բան ասեցի լավ կգնամ։ Մեկ էլ մեկ օր առավոտյան բան մեսենջերով Դավիթ Զախարիչից հաղորդագրություն եմ ստանում, բա Տիկին Դանիելյան, մեր Ռադիկ եղբայրը մահացել է, անսպասելիորեն մահացել է, վայ, ասեցի, բա այդ մարդը ինձ այդքան հրավիրում էր սուրճի, ես մի հատ չգնացի, ես ինձ շատ մեղավոր եմ զգում, բայց ոչինչ, ասեցի, հոգի հանգստին կգնամ, խոստանում եմ Դավիթ Զախարիչ, ասեց դե անպայման գնա։ Շատ լավ փաստաբան ընկեր ունեմ, իմ փաստաբանական տարիներից մեր շատ մտերիմն է, որը նույնպես ճանաչում էր այդ Ռադիկին, ասեցի, բան, արա, իմացել ես, բա Ռադիկը մահացել է, հանկարծամահ է եղել, կարող է հետս գազ Պանիխիդայի, ասեց, հա, երկուսով գնացինք, բայց ոչ մեկին չենք ճանաչում։ Եկանք հասանք Սքոսրահի մոտ, ասում եմ, բայց դու ընտանիքին ճանաչում ես, ասում է, հա, կնոջը ճանաչում եմ, ասում դե դու առաջ գնա, որ ցավակցես, ես քո հետևից գալիս եմ։ Մտնում ենք այդ Սքոսրահ, այս մարդը տեսնենք 6 կին ա նստած, այս ընկերս Արայիկը։ Ուրեմն մոտենում է, որին ասում է, էս է կինը, հա, գրկում է, համբրում է, այս կնոջ հետո ասում է, չէ, այս ոնց որ կինը չէր։ Անցնում է հաջորդին, մոտենում է, գրկում է, համբրում է, ասում է, չէ, ոնց էլ ոչ էլ սա էր կինը, այդպես հանգուցալի կողքով նայում եմ ամերտ, ասում ես հանգուցալ ես ոնց փոխվեց, ինքը շատ նիհար, սիմպաթիչ մարդ է, այս մարդը սենց լիքոտ մարդ է պարկած, մեկ էլ այսպես անցանք այդ կողքով, մեկ էլ տեսնենք այդ Ռադիկը մեր դիմաց գալիս է դեպի մեզ, Տիկին Դանիելյան, դուք եկել եք, բա ես ասում եմ, իմ այսով այս մարդը բա ասում էին մեռել է, բա ոնց է եկել ինձ հիմա, մեկ էլ սենց բա փաստորեն իմացել եք, հա, որ եղբայրս մահացել է, այդտեղ ես հասկացա, որ Դավիթ Զախարիչը մեսենջերի մեջ սխալվել էր, պիտի գրի մահացել է Ռադիկի եղբայրը, գրել է մեր Ռադիկ եղբայրը։ Ես մտածում եմ, որ ինքն է մահացել։ Կրկին գործերից մեկով պատմություն հիշեմ, Լոռու մարզի հետ է կապված, քանվում էր մեղադրյալի նկատմամբ կիրառված խափամիջոց կալանքը փոխելու կամ անփոփոխ թողնելու հարցը, երբ հերթը հասավ մեղադրյալին, որ պետք է դիրքորոշում հայտնի, կանգնեց այսպես վստահ տոնով ասաց, թե պատվարժան դատարան, ինչ չեք բրախում, բրախեք էլի, բրախեք գնամ մեր տուն։ Ես մոտավոր հասկացա ինչի մասին է խոսքը, ամեն դեպքում ասացի, որ արի փորձի դու գրական արտահայտվիր, ես լորեց չեմ, այդքան էլ բարբառը չեմ հասկանում, դե ասեց սանից գրական էլ ինչ, բրախեք գնամ, տունը 1000 գործ կա։ Երբ որ դիմում էի իրավաբանական ֆակուլտետ, դե ինքը ընկալվում էր միայն տղամարդկանց, տղաների համար այդ ֆակուլտետը, բերեցի գործերս հանձնելու,
կարծեմ կամ դասախոսներից էր կամ ինչ որ աշխատակազմի աշխատողներից այդ մարդը տարիքով մարդ էր, ազգանունը չեմ հիշում, սենց նայեց ինձ, ասեց քանի կիլոգրամ ես, ասեցի 45 կիլոգրամով մարդը ոնց կարա սովորի իրավաբանական ֆակուլտետում։ Մի պրակտիկա կա, հիմա բաներով պրոցես ունենք, երբ որ քաղաքացին կողմը ներկա է գտնվում, դատական հաջորդ նիստը որ հայտարարում եք, պետք է վсё, ինքը իմացա որ ծանուցված է։ Բայց ինձ Սիսյանը որ աշխատում էի մի տարիքով շատ հետաքրքիր երկարամյա ծառայող, որը որ իր հին ձևով դրվել էր դրվածքը եւ ինքն էր թելադրում, թե ոնց պետք է նիստի դահլիճում կառավարվի, կողմերը ոնց իրանց պահեն ու այդ դրա շրջանակներում էր, երբ որ մտնում էի դատական նիստեր, անձը ոտքի է կանգնում, երբ որ դատարանում է խոսում, բայց եկեք կռացած է խոսում։ Ասում ենք, ուղիղ կանգնեք, ինչու եք կռացել, խնդիր ունեք մեջքի, ասում է, դե չէ, տիկին սեդան ձեր քարտուղարը, ասել է, որ պետք է միկրոֆոնին մոտիկ խոսեք, որ ձայնը գրվի հակառակ բանական, ես չեմ կարող։ Հիմա դահլիճում մենք եք, խոսակցություն դուք ուղիղ կանգնեք, հետո փաստաբանները դժգոհ ասում են պրակտիկա է, ոչ մի դատարանում դες բան չկա, որ դատական նիստից հետո մի հատ էլ մենք գրավոր պետք է ստորագրենք, որ հաստատ ծանուցվել են։ Ասում եմ, այդ ոնց։ Ասում եմ, դե չէ, մտածում ենք դուք եք այդտեղը։ Ասում եմ, չէ, դատիկին սեդան է, ոնց վերաշում ենք դա որոշում։ Եթե ասել է, պետք է ստորագրենք, պետք է ուրեմն ստորագրենք։ Կարգ ենք դրտում։ Սյունիքում էի աշխատում, շատ հաճախ է լինում, որ կազմից խնդրում էին կլինի մենք ձեզ հետ գանք Երևան կամ հակառակ Երևանից գնանք Սյունիք։ Եկավ հերթական օրերից մեկը, նիստերից քարտուղարը խնդրեց, որ ինձ իր հետ գնանք Սյունիք։ Եվ ճանապարհին շարժվում ենք դեպի Սյունիք, ու նստածա հետնամասում մեքենային ուներ նստատեղերի տաքացման հնարավորություն։ Բայց ինքը դրան այդ հատվածում էր, որտեղ ինքը պատահաբար եթե չմիացներ, թևը կպնելուց միգուցե միանար։ Այդ ընթացքում արդեն հասնում ենք երկար ժամանակ, ճանապարհը 3 ժամից ավել էր։ Արդեն անցել ենք մի 2 ժամ, այդ կինը սկսում է անհանգիստ շարժումներ անել, ասում ինչ է կատարվում։ Ասում եմ դուք վատ եք զգում, չէ, նորմալ, արդեն Սյունիքի հետ Սիսյանի սարը բարձրանալուց սկսեց պատուհանը բացել։ Նոյեմբեր ամիս այդ սրտոտ ժամանակները ոնց մրսում ենք։ Հիմա սկվազիտ այդ իրավիճակը ասում եմ դիքս եք դա վատ եք զգում, ես կանգնում եք ասում եմ չէ, շարունակեք, նորմալ է, բայց էլի դες տեղի չի կարող նստի։ Եվ դες ճանապարհը անցնում ենք, հասնում ենք, ինքը իջնում է մի անգամից հասնում եմ իհարկե Սիսյան, ինքը մի անգամից դուռը բացում ու դուրս է գնում։ Լավ, ինչա պատահել էս կնոջ հետ, ինչ երևի ասի շոր բան ունի, ամաչեց ասել կարիքներ կամ չգիտեմ, լավ։ Ասենք մի առժամանակ հետ եմ գալի, բարեկամները նստում են մեքենան, մեկ էլ ես բարեկամներից մեկը ասում է, «Էս ինչա կատարում, ես ձեր նստատեղերը վառում է, ինչա կատարվում»։ Ասում ոնց վառում է, երևի միացրել եք, չէ, ասում ես ոչ բան ձեզ դե ոգի վառվում է։ Ասի դե երևի վայ, ու իշեցի, ասի երևի տիկին սեդան միացրել է, չի իմացել ոնց անջատի։ Ու տենց անցել է, հետո գնացի արդեն Սյունիք, հրավիրեցի տիկին սեդա։ Այն որ մենք եկել էինք անցած շաբաթ, դուք մեքենայի մեջ ժոր վառվելու, տաքանալու բան է, հա, ինչ-որ բան էր վառում, բայց չգիտեի ինչ էր վառում։ Ասում եմ, որ ամբողջ ճանապարհը 3 ժամ դուք ձեն չէիք անում, չէիք մտածում միգուցե պաժար ընկնի։ Ասես, դե ամաչեցի, էլ ինչ ասեի։ Ստացվեց այդ խեղճկինը այդքան 3 ժամ, դաժան պայմաններով ասել է միջև Սյունիք։ Սպանության փորձ է եւ մեղադրյալը համարվում է այսպես քրեական աշխարհի հեղինակություն, ինչ որ ինքը փորձում է երիտասարդ է, փորձում է հեղինակություն ստեղծել նաեւ հանրության մոտ։ Հիմա առաջին դատական նիստն է, մտանք դատական նիստի դալիճ, թեև զգուշացրել էին արդեն, որ ինքը բավականին բարդ մարդ է, բացի դրանից փորձում է իրեն ներկայացնել համապատասխան կերպով, դուք ձեր սրտին մոտիկ մի ընդունեք, ձեր հետ չի կապված դա։ Մի խոսքով մտնում ենք դատական նիստերի դահլիճ եւ նիստերի քարտուղարը հայտարարում է, ասում է ոտքի դատարանն է գալիս, դե մտնում եմ ես համազգեստով, բան այս աթոռները առաջ բոլոր դահլիճներում, այսպես ինչպես այստեղի աթոռներն են բարձր,
աթոռներ էին, մտնում եմ դահլիճ, պետք է տեղս զբաղեցնեմ, այսպես կանգնել եմ, չի կանգնում սա, ասում է ես չեմ կանգնի, ասում եմ հասկանում եք ամբաստանյալ, դա օրենքի պահանջն է, պետք է ոտքի կանգնեք, ասում է ես չեմ կանգնի, ասացի դե չես կանգնի, ուրեմն նիստը չի շարունակվի ու այսպես հետ փորձեցի, դե ես էլ փոքր չեմ, այսպես փորձեցի աթոռը հետ հրեմ, որ հետ գնամ, այս հրելուց այս ծանր աթոռը ինքը շրջվեց, աթոռը ու շատ ուժեղ շրխկոցով ընկավ, այս ամբաստանյալը մտածեց իր վրա մահափորձ է կատարվում, անմիջապես պարկեց հատակին այդ բանի մեջ, ասում եմ, բա ասում էր ես չեմ կանգնի, փաստորեն դու պատրաստ ես դահլիճում նույնիսկ պարկես, ոչ միայն չես կանգնի, դրանից հետո խելոք նիստը շարունակեց։ Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանում աշխատելու տարիներին քննվող գործերից մեկով մեղադիալը տղամարդ էր, երբ սկսեցի նրան հարցեր ուղղել, թե բարձ է արդյոք իրեն ներկայացված մեղադրանքի էությունը, բովանդակությունը, արդյոք ընդունում է մեղադրանքը կամ զղջում է կատարած աղոթքի համար, թե ոչ, բոլոր հարցերին դրական պատասխանեց, սակայն ես նկատեցի մի բան, որ յուրաքանչյուր հարցի պատասխանելուց առաջ, այսպես մի փոքր թեքվում է դեպի դահլիճը, նայում այնտեղ նստած կանանցից մեկին, այսպես անթարթ հայացքով, կարծես թե սպասում է, թե ինչ պետք է դահլիճից իրեն հուշեն, պարզվեց, որ մեղադիալի կինն է եւ փաստորեն առանց կնոջ կարծիքը լսելու որևէ հարցի չէր պատասխանում։ Բացատրեցի, որ ավելի լավ է այս հարցում կնոջդ չլսես, քո անձից անբաժանելի իրավունքներ են, ասեց ինչ անեմ, առանց այդ կարծիքի կյանքում ոչ մի որոշում չեմ կայացնում։ Մի բան էլ հիշեցի, մի բան էլ պատմեմ, շատ հետաքրքիր է, տղաս փոքր է, 4-5 տարեկան է, ուրեմն Բաքում մեկը իրեն Բաքի տղաների հետ կռվել է, եկել է տանը լաց է լինում, ասում ենք, լավ, ոչինչ դեպք կա, հիմա տղաներ եք, կարող է լինի, ասենց ամ, չէ, ես կռվի համար չեմ նեղացել, գիտես ինչից եմ վիրավորվել, ասում եմ ինչից, ասում է, ով է այդ երեխան, էլի, ով է, իր մաման, նույնիսկ Առաքելյանի դատավորել չի։